2020 թվականի Արցախյան 44-օրյա պատերազմը անջնջելի ցավի հետ կթողեց Գանձակցի Հակոբյանների ընտանիքում։ Նրանք այսօրվա խաղաղության համար տվեցին իրենց ամենաթանկին, իրենց միշավորդուն։ Դեկտեմբերի 13-ը Միշայի ծննդյան օրն է։ Նրա 20-ամյակը սակայն նշում են հոգու կսկիծով ու կորստի ցավով։ Միշայի շիրմի մոտ լացի ու վշտի խոսքերով, ծաղիկներով ու խնկաբույրով են ողողվում շնորհավորանքները։ Վերջի զուգվածի ծնողը ես եմ, իսկի ոչ մեկը չտենա, իսկի ուն տոնուլի ծավա, չեն կունը ոչ մի բան ունի, թոտա ոսված եգրին խախանդություն ունի, նման բան չտենան։ Միշայի ծննդյան օրվա արթիվ նվեր էր պատրաստել նաև հարազատ կրթօջախը։ Գանձակի համար մեկ միջնակարգ դպրոցի դասասենյակներից մեկն անվանակոչվեց հերոսի անունով։ Կարմիր ժապավենի կտրումով ու աղոթքով կատարվեց մուտքը դեպի դասասենյակ։ Մենք այլևս մենակ մեր փոխարեն չենք ապրում, մենք ապրում ենք մեր նահատակների փոխարեն, ու այս գիտակցությունը պիտի բոլորիս վրա լինի։ Իրենք այնքան շատ սիրեցին մեզ ու մեր երկիրը, որ հայրենիքի զոհասեղանին դրեցին իրենց կյանքերը, և իրենց կյանքերը դրեցին, որպեսզի մենք կարողանանք այսօր այստեղ կանգնենք, որպեսզի մենք արթնանանք, որպեսզի մենք կնունք, պսակ և ծնունդ ունենանք։ Այս դասասենյակը դպրոցականի ու վաղվա զինվորի ռազմահայրենասիրական դաստիարակության լավագույն վայրն է, իսկ Միշայի կերպարը սովորեցնող, իր խոսքում նշեց դպրոցի տնորեն Հասմիկ Եղազարյանը։ Արցախյան 44-օրյա պատերազմի մարտական գործողությունների ժամանակ բազում հայորդիների հետ անմահացավ Միշան, ավերժացնելով իր անունն ու սխրանքը բոլորի սրտերում։ Հոգով ու սրտով քաչ, բնությունից ուժառած երիտասարդի համար ցավոք բազում գեղեցիկ երազանքներ մնացին անավարտ։ Միշայի սխրանքի օրինակը որպես դասագիրք հավերժ բաց է մնալու հաջորդ սերունդների համար։ Այս խոսքերով էլ մեկնարկեց գեղարվեստական հուրցերեկույթը, որի ընթացքում դպրոցի աշակերտները ոգեկոչեցին Գանձակցի բոլոր հերոսներին, ապրիլյան քարորյայից մինչև Արցախյան 44-օրյա պատերազմ։ Միջոցառմանը հատուկ անդրադարձ եղավ օրվա հոբելյարին։ Հանգամանալից ներկայացվեց Միշա աշակերտը, զինվորականն ու մարդը։ 2001 թվական փետրվարի 13, ձմեռային այդ սառնորը ջերմությամբ լցվեց Հակոբյանների օջախը, ծնվեց ընտանիքի կրտսեր զավակը, Միշան։ Սիրո և հոգացության, ծնողական չարչարանքով, գուրգուրանքով ստեղծված ընտանիքում մեծացավ ու հասակ առավ հերոս որդին։ Ընտանիքում ապրած տարիներն այնքան լուսավոր էին, որ այդ լուսավորության մեջ ամփոփվեց նրա օգին։ Տիեզերքի չափ սիրտ ուներ, անզիր ու անում, հոգին լի էր անապ սիրով, ծով բարությամբ և անմնացորդ նվիրումով։ Սովորել է Գանձակ գյուղի համար մեկ միջնակարգ դպրոցում, զուգահեռ հաճախել է գյուղի երաժշտական դպրոց։ Դպրոցում սովորելիս աչքի էր ընկնում բարության, համեստության, բոլորին օգնելու պատրաստակամության, զուսպ ու հավասարակշռված տղան վայելում էր թե ուսուցիչների, թե դասընկերների սերն ու համակրանքը։ Բարի էր, առատաձեռը, սիրում էր ժպտալ և ամենուր ուրախություն տարածել, կատարում էր տրված բոլոր խոստումները, ինչ-որ բան անելիս էր ներդնում էր ողջ ուժերը, վստահում էր ու գնահատում։ Սիրում էր մեքենա վարել, երազում սեփական ունենալ, ընկերները կատակում էին, ասելով, «Միշ ջան, կգնաս բանակ քեզ մի վասմի կտան, կգնաս երկու անգամ, գար ու նամ առաշ ու ձմեր կանես, հավեսով կծառայես ու հետ կգաս»։ 2019 թվականին Միշային ճանապարեցին բանակ։ Զինվորական ծառայությունն անցնում էր Մարտակերտում, հրետանավոր էր, սիրում էր ծառայությունը և երբեք չէր դժգոհ, գաղտնապահ էր, քանզի իր մեջ աննկարագրելի աշխարհ ուներ, թեթև, կենսուրախ մարդ էր ու յուրաքանչյուր խնդիր, ինչ բարդության էր, որ լիներ, լուծում էր ժպիտով։ Դուր էր, փչախոս, բայց միևնույն ժամանակ այնքան հումորով զուսպ էր, առանձնապես չէր սիրում խոսել իր զգացմունքների մասին, դեռ նոր էր սիրելու և սիրվելու, ուներ բազում երազանքներ, ամեն ինչ անում էր երգով, բայց վերադարձը վերք էր անամոք, չսպիացող վերք։ 2020 թվական, հոկտեմբերի 13, օդը տնքում էր ողբի ծանրությունից,
Կիսատ ու անկատար երազանքներ, սառած ժպիտ, որ հավերժ դաջվեց հերոսի դեմքին։ Այսօր 2021 թվականի դեկտեմբերի 13-ին կլրանար Միշայի 20 ամյակը, սակայն նա հավերժ զինվորագրվեց Աստծո բանակին, եւ այժմ նա իր լուսե ծնունդն է նշում երկնքի արքայության մեջ։ Շնորհավոր ծնունդդ, երկնային հրեշտակ։ Գիտեմ, հիմա լսում ես մեզ, որովհետև այսօր երկինքը կապույտ էր, իսկ հայացքդ միշտ պարզ է եղել։ Միջոցառման ավարտին զոհված տղաների ծնողներին ու հարազատներին սփոփանքի խոսքեր ուղղեցին Գեղարքունիքի վարսպետարանի և Գավառի համայնքապետարանի ներկայացուցիչները։ Ալվարդ Մանուկյան, Վարդգես Խաչատրյան, Քյավառ հեռուստաընկերություն, Գեղամա օր։